Մեղադրյալ Անտոնյան, դու քո անձնական ոչխարները ճանաչում ես։ Այո, ճանաչում եմ։ Դու իրավունք ունես մորթելու ում ոչխարները։ Իմ ոչխարները։ Դու իրավունք չունես մորթելու ում ոչխարները։ Ռևազի ոչխարները։ Իսկ ինչու ես մորթել ուրիշի ոչխարները։ Գուցե դրանք Ռևազի ոչխարները չէին, այլ Երևանի այսինչ գիտահետազոտական ձեռնարկության մեծ կարևորություն ունեցող փորձերի համար ներարկված էին այսինչ տիպի հատուկ միկրոբներ։ Դե տղերքը սոված էին, երկու ոչխար ենք մորթել, ինչ ես գիտահետազոտական, միտահետազոտական։ Տղերքը սոված էին, քո ոչխարները մորթեիր, ինչ ես ուրիշի հարսով փեսին լավություն անում։ Իմ ոչխարները պոչավոր տեսակ են, դրանք դմակավոր, դրանց միսը համեղ է։ Զավեն Քոչարյանի կինը ջահել ու լավն է, քոնը տարիքն առել ու չորացել է, գնա մտիր Զավեն Քոչարյանի կնոջ ծոցը։ Քեզ խայտառակիչ։ Տարին 12 ամիս 500 ոչխար եմ պահում։ Երկու ոչխար մորթելու իրավունք չունեմ։